ամբողջությամբ էներգաբլոկի աշխատանքը ավտոմատացված է, նվազեցված է մարդկային գործոնի ազդեցությունը, միջամտությունը, եթե որևիցե վթարային կամ շեղումներ չկա, ուրեմն որևիցե խնդիր չկա անձնակազմի միջամտելու։ Մայրաքաղաքի միակ ջերմաէլեկտրակայանը հանրապետությունում հզորությամբ երրորդն է, արդյունավետությամբ առաջինը։ Օգտակար գործողության գործակիցը 50% է։ Կենտրոնական կառավարման վահանակը ղեկավարելու և էներգաբլոկի աշխատանքը վերահսկելու համար 3 աշխատակիցն է բավարար։ Էկրանին պարամետրներ են դուրս բերված, հիմնական տեխնիկական պարամետրերը, որտիսի անընդհատ աչքի առաջ լինի որևիցե շեղում լինելու դեպքում, միանգամից ակնհայտ լինի, մարդիկ միջամտեն։ Համակցված շոկեգազային ցիկլով էլեկտրակայանի կառուցման աշխատանքները 2008 թվականին էին մեկնարկել, գործարկվել է 2010 թվականին։ Հագեցած է տեխնոլոգիական պրոցեսների ավտոմատ կառավարման վերջին սերնդի սարքավորումներով եւ համակարգերով։ Ծրագրի կյանքի կոչման համար անդրաժեշտ գումարն էլ մոտ $160 միլիոն Ճապոնիայի միջազգային համագործակցության գործակալությունն է հատկացրել։ 2 տարի առաջ էլ Ճապոնիայի կառավարությունը $100,000 հերացի ավագ դպրոցի վերազինման էր տրամադրել։ Դպրոցի շենքը հին է, 1956 թվականից չի վերանորոգվել, բայց աշակերտների քանակը շատ է։ Գումարով դպրոցի վարչական սենյակներն ու 12 դասարաններն են կահավորել։ Վերազինել են կենսաբանության և ֆիզիկայի կաբինետները, գրադարանն ու դահլիճը։ Նոր միկրոսկոպերն իրենց դերը խաղացել են, դրանցով աշակերտներից մեկն ուսումնասիրել է Wi-Fi սարքի արձակաշարագայթների ազդեցությունը խմորասնկերի աճի վրա։ Տեսնենք, որ Wi-Fi սարքի արձակած ճառագայթները ունեն ճնշող ազդեցություն խմորասնկերի աճի վրա, աճը ճնշվում է գրեթե 3-ից 4 անգամ նրանց կենսական ցիկլի 10-րդ օրում, ու որոշ սննդային հավելումներ փորձարկելով հասկացանք, որ Wi-Fi սարքի արձակած ճառագայթների ճնշող ազդեցությունը կարելի է մեղմացնել այդ սննդային հավելումները օգտագործելով։ Հետազոտությունը կարևոր է նրանով, որ խմորասնկերից ստացված տվյալները ճիշտ են նաև մարդու համար։ Շուշաննան իր այս հետազոտությունը շուտով նաև Կալիֆոռնիայում կներկայացնի։ Հայաստանում Ճապոնիան շատ ծրագրեր է իրականացրել, այս տարի 6-ն են նախատեսված։ Դրանցից մեկն էլ Ալեպո քույզինի տարածքի վերանորոգումն է մոտ $47,000 արժողությամբ։ Այս խոհանոցի յուրահատկությունը այն է, որ անհատական բիզնես չէ, սա ծրագիր է, որի նպատակը կորձի դեղերը ստեղծելն է, և ինչպես նաև բոլոր հասույթը պիտի գնա բարեսիրական նպատակներով սուրիացի փախստականներու օգնելու, այլ խոցելի բնակչություններու։ Սոցիալական այս ծրագիրն ի սկզբանե բարեհաջող ընթացք ունեցավ, տարածք գնելու համար ամերիկյան Հյուստոն քաղաքի Սուրբ Գևորգ եկեղեցին $84,000 վերաբերեց։ Խոհանոցային գույք ձեռք բերելուն էլ Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերությունն աջակցեց։ Վերանորոգումն արդեն սկսել են, հուսով են մայիսին արևելյան սննդի հանոցը կբացվի, և սկզբում 10, հետո արդեն գուցե 70-ից 90 հոգու համար աշխատատեղ կապահովեն։ Բարևի։ Սա բարև։ Հեմ։ Ո՞նց ես։ Սա լավ է։ Դու Նատալի։ Բայրան։ Նատալին 2.5 տարեկան էր, երբ ծնողները պարզեցին լսողական խնդիրներ ունի։ Մասնագետների մոտ տարան, հիմա 4.5 տարեկան է, մի փոքր առաջ ընթաց կա, բայց շատ ավելին կարող է լինել, երբ ծնվելուն պես խնդիրը պարզեին։ Ճապոնիան այդ նպատակով լսողության նորասնային սկրինինգ իրականացնող 22 ախտորոշից սարք ձեռք բերելու գումար կտրամադրի մեր երկրին։ Ճապոնիայի դեսպանը պայմանագիրը հավատ հասարակական կազմակերպության հետ է ստորագրում, համագործակցության 8 տարվա փորձ ունեն, առաջին ծրագիրը չէ, որ միասին են անում։ Մենք շատ ենք կարևորում Հայաստանի սոցիալ-տնտեսական իրավիճակի բարելավման ուղղված ծրագրերը։ Այս տարի Ճապոնիայի կառավարությունը 6 նոր ծրագիր է հաստատել, առաջնահերթություններն էլ կրթության, առողջապահության ոլորտներին են։ Անի Ռապյան, Ավետիստավյան, Երկիրն այսօր։